Եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Կորինթացի 10:11-ում կարդում ենք. Բայց այս ամեն բաները իբրև օրինակը պատահին անոնց, իսկ մեզի, որոնց դարերուն վերջը հասավ, խրատը լալու համար գրվեցան։ Այստեղից կարող ենք եզրակացնել, որ Իսրայելի ժողովրդի պատմությունն ինչ որ իմաստով նաև քրիստոնյա հավատացյալի հավատքի պատմությունն է։ Մեր հավատքի կյանքում ինչ վիճակում է լինենք, Սուրբ Գրքում անպայման կա մի պատմություն, որը վերաբերվում է մեր վիճակին։ Բացառություն չի կազմում նաև դատավորած գիրքը։ Դատավորած գիրքն անմիջապես շարունակում է Հեսուի գրքին, որտեղ նկարագրված է, թե ինչպես էր Իսրայելի ժողովուրդը հաղթելով առաջ շարժվում։ Երբ Իսրայելի ժողովուրդը հասնում է Աստծո կողմից խոստացված Քանանի երկիրը, Հեսուի գիրքն ավարտվում է։ Իրենց առաջնորդ Հեսուի ծրկվելուց հետո հրեաներն աստիճանաբար հեռանում են ճշմարիտ աստվածապաշտությունից ու ոչ միայն չեն ոչնչացնում Քանանի ժողովուրդներին, այլև մտերմանում են նրանց հետ և մասամբ ընկնում կրապաշտության մեջ։ Հեսուի գիրքը կարելի է անվանել հաղթանակների գիրք։ Դատավորած գիրքը, ի տարբերություն Հեսուի գրքի, կարելի է անվանել պարտությունների գիրք։ Իհարկե, դատավորած գրքում կան նաև շատ հաղթանակներ, բայց այդ հաղթանակները երկար չեն տևում։ Դատավորած գրքի բանալիներից մեկը կարող են գտնել դատավորած 17:6-ում։ Այն օրերը Իսրայելի մեջ թագավոր չկար, ամեն մարդ իր աչքին հաճելի եղածը կներ։ Այս միտքը կրկնվում է նաև դատավորած 18:1-ում և դատավորած 21:25 խոսքերում։ Ուրեմն եկեք բաց չթողնենք այդ կրկնվող միտքը և հասկանանք, թե ինչ է ուզում ասել Տերը։ Սուրբ գրքի այլ թարգմանություններում, օրինակ ռուսերենում և անգլերենում, հաճելի բարի փոխարեն գրված է արդար կամ ճիշտ, այսինքն ամեն մարդ անում էր այն, ինչ ինքն էր ճիշտ կամ արդար համարում։ Հետաքրքիրն այն է, որ այստեղ ասվում է, մարդիկ անում էին այն, ինչ իրենց թվում էր ճիշտ կամ արդար, այլ ոչ թե ուզում և փորձում էին ապրել արդարությամբ։ Սխալն այն էր, որ մարդիկ իրենց մտածած կամ պատկերացրած արդարություն էին անում, այլ ոչ թե այն, որն Աստված էր ուզում։ Արդյոք այս իրավիճակը մեզ այսօր ծանոթ չէ՞։ Գալով Աստծուն ու հաղթանակներ ստանալով մեր կյանքի շատ բնագավառներում, օրինակ խմիչքի կամ ծխախոտի գերությունից ազատվելով, հասնում ենք մի վիճակի, որ շատ հաճախ կարծես փորձում ենք ճիշտը անել, բայց ստացվում է սխալ։ Ընկնում ենք տարբեր փորձությունների մեջ ու չենք հասկանում, թե ինչու այդպես եղավ։ Հիշենք Պողոս Առաքյալի խոսքերը. «Քանզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, վասնզի Աստծո օրենքին չնազանդիր, մանավանդ չկրնարալ»։ Խնդիրը նույնն է, մենք անում ենք այն, ինչը մեր մտածածով ճիշտ է, այսինքն խորում ենք մարմնավորը, այլ ոչ թե այն, ինչ Աստծո խոսքն է ասում։ Կարծում ենք, թե մենք արդեն շատ բան գիտենք ու կարող ենք ինքնուրույն որոշումներ կայացնել, բարին ու չարը զանազանելով։ Իսրայելի ժողովրդին Աստված պատվիրել էր, թե ինչպես վարվեն այն ազգերի հետ, որոնց ինքը նրանց ձեռքն էր մատնել։ Այդ մասին կարդում ենք Բ օրինաց 7:2-3 խոսքերում. «Ու երբ կուտեր Աստվածը ձանոնք ու ձեռքը տա, ձանոնք զարնես ու բոլորովին կորսցնես, անոնց հետ ուխ չնես ու անոնց չողորմիս, ոչ էլ անոնց հետ խնամություն ունես, քո աղջիկը անոր տղուն չտաս ու անոր աղջիկը քո տղուտ չառնես»։ Իսկ թե ինչ արեց Իսրայելի ժողովուրդը գրված է դատավորած առաջին գլխի 27:29 խոսքերում. «Եվ Մանասե Բեցանը և անոր գյուղաքաղաքները, Մակեդովի բնակիչները ու անոր գյուղաքաղաքները չզարկավ, և քանանցի կամակորությամբ այս երկրին մեջ բնակեցան, ու երբ Իսրայել ուժովցավ, քանանցիները հարկատու ուրավ, բայց ձանոնք բոլորովին չվռնդեց»։ Այստեղից պարզ է, որ Իսրայելի ժողովուրդն Աստծո պատվիրանները չպահեց։ Աստված էլ ցույց տալով նրանց անհնազանդությունը, ասաց նրանց. «Եվ Տերոջ հրեշտակը գաղագաղայե բոքիմ ելավու սավ, ձեզ Եգիպտոսե հանեցի, և ձեզ այն երկիրը բերի, որու համար ձեր հայրերուն երթում ըրերեի, ուսի, որ ձեզի հետ տրած ուխտս հավիտյան պիտի չավրեմ, և այս երկրին բնակիչներուն հետ դաշնակցություն մի ընեք, անոնց սեղաները փլցուցեք,
Բայց դուք իմ խոսքից նազանդություն չրիք, ինչու համար այս բան արիք, ես ալսի, զանոնք ձեր արջևեն պիտի չվրընտեմ, հապա անոնք ձեզի թշնամի ու անոնց աստվածներն ալ ձեզի որոգայդ պիտի լան։ Հարց է առաջանում, թե ինչու Իսրայելի ժողովուրդը չվրընտեց նրանց, միթե չկարողացավ, ոչ, իսրայելացիներն այնպիսի հզոր թագավորների էին կործանել, որ այս փոքր ազգերը մեծ խնդիր չէին ներկայացնի։ Նրանք ուղղակի չմտածեցին, որ դա այդքան կարևոր է։ Նրանք երևի մտածեցին, այս փոքր ազգերը կարծես թե խաղաղ մարդիկ են, ինչ վնաս կարող են մեզ տալ։ Դե վրընտելու փոխարեն թող նրանք մեզ հարկատու լինեն, այսպես ավելի լավ կլինի։ Այսինքն արեցին այն, ինչն իրենց մտածելով ճիշտ կլիներ։ Արդյոք մեզ ծանոթ չեն այս իրավիճակները։ Մենք գալով Աստծուն, մեր կյանքի շատ բնագավառներում տեսնում ենք մեծ մեղքեր և ամեն կերպ փորձում ենք ազատագրվել դրանցից, պատերազմելով դրանց դեմ, բայց մեր կյանքում շատ բաներ, օրինակ ագահություն, հպարտություն, աշխարից եկած տարբերված սովորություններ կան, որոնք մեր աչքին այնքան էլ վտանգավոր չեն թվում։ Մենք մտածում ենք, որ սրանք սովորական բաներ են, ով չունի հպարտություն։ Այս պրոբլեմների վտանգը ոչ այնքան նրանց գոյությունն է, որքան այն, որ մենք դրանց ուշադրություն չենք դարձնում, համարում ենք փոքր բաներ ու չենք մտածում դրանց վտանգավորության մասին։ Հետաքրքիր է, որ դատավորած գիրքը սկսվում է նրանով, որ իսրայելացիները բոլորը միասին գնում են թշնամու դեմ պատերազմելու, և Եսուի մեռնել են յետքը, իսրայելի որդիները տերոջը հարցուցին ու ուսին. Մեզի համար քանանցոց վրայ առաջ ով ել է անոնց հետ պատերազմելու։ Իսկ գրքի վերջում արդեն բոլորը գնում են իրենց եղբայրների դեմ պատերազմելու, ու գացին Բեթել ելան և իսրայելի որդիները Աստծոյ հարցուցին ու ուսին. Բենյամինին հետ պատերազմելու համար ով մեզի առաջնորդը լայ, և Տերը ասավ, Հուդա առաջնորդը լայ։ Վերջին ժամանակներում ինչքան դեպքեր մենք գիտենք, որ մարդիկ հոգով են սկսում, բայց վերջացնում են մարմնով, այսինքն դրանք լավ են սկսում, ծառայելով Աստծուն, բայց որոշ ժամանակ անց վերջացնում են վատ, պատերազմով իրենց եղբայրների հետ։ Սիրելիներ, ուշադիր լինենք մեր հոգևոր կյանքի նկատմամբ, որպեսզի սկսենք լավ, պատերազմելով մեղքի դեմ, բայց հետո չվերջացնենք վատ, պատերազմելով եկեղեցու դեմ, մեր եղբայրների կամ քույրերի դեմ։